պարզասիրտ հովիվների ու իմաստուն մոգերի պես անվարան երկրպագենք նորամանուկ Հիսուսին եւ մեր սրտերը բացենք մարդեղացեալ Աստուածորդուն ընդունելու համար։ Նախանձախնդիր լինենք Փրկչի պարգեւած շնորհներով վերափոխուելու, որպեսզի ինչպես Քրիստոս ծնվեց եւ դարձաւ մարդու որդի, այդպես էլ մենք ճշմարիտ ընթացքով լինենք Աստծո որդիներ, ըստ առաքեալի խօսքի, երբ ժամանակը իր լրումին հասաւ, Աստուած ուղարկեց իր որդուն, որպեսզի մենք որդեգրութիւն ընդունենք։ Հաւատարիմ մնանք Աստուծուց մեզ ընծայուած այս մեծագոյն շնորհին եւ աստուածահաճոյ նորանոր իրագործումներով կերտենք մեր անվտանգ ու ապահով ներկան եւ սերունդների լուսաւոր գալիքը։ Սուրբ Ծննդեան բերկրալի աւետիսով մեր ողջոյնն ենք հղում մեր Սուրբ Եկեղեցու նուիրապետական աթոռների գահակալներին, Արամ Առաջին Մեծի Տանն Կիլիկիո Կաթողիկոսին, Երուսաղէմի հայոց պատրիարք ամենապատիվ Տէր Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք ամենապատիվ Տէր Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանին։ Ի Քրիստոս սիրով ողջունում ենք քույր եկեղեցիների պետերին, հայցելով մարդացեալ Փրկչի զօրակցութիւնը իրենց աստուածապարգեւ առաքելութեան մէջ։ Հայրապետական մեր օրհնութիւնն ու բարեմաղթանքներն ենք բերում մեր Սուրբ Եկեղեցու ողջ հոգեւոր դասին եւ համայն հաւատաւոր մեր ժողովրդին ի հայրենիս եւ ի սփիւռս։ Սուրբ Ծննդեան եւ Աստուածայայտնութեան յուսառատ այս օրը աղօթք բարձրացնենք առ Փրկիչ մեր Տէրը, խնդրանքով, որ խաղաղութիւնը թեւածի ողջ աշխարհում, հայրենի մեր եզերքներում եւ ապահովութեան ու շէնութեան մէջ հզօրանայ մեր պետութիւնը եւ բարօրութեան մէջ յարատեւի մեր ժողովուրդը։ Հայց վերառաքենք հայրենազրկուած արցախահայ մեր զաւակների տոկունութեան ու ոգու ամրութեան եւ նրանց ոտնահարուած իրաւունքների վերականգնման համար։ Աղօթենք հայրենեաց պաշտպան զինուորականների, հայրենիքի համար զոհուած մեր քաջորդիների հոգիների հանգստութեան եւ նրանց ծնողների ու հարազատների մխիթարութեան համար։ Աղօթենք ապօրինաբար ազատազրկուած հոգեւորականների, ազգային բարերարի ու նուիրեալ հայորդիների, այլեւ գերութեան մէջ գտնուող եւ անյայտ կորած մեր զաւակների համար։ Թող Բարձրեալի Սուրբ Աջի պահպանութեան ներքոյ մեր կեանքը լուսաւորեալ մնայ աստուածային ներկայութեամբ, զարդարուի հաւատաւոր բարի գործերով եւ մենք գոհութեամբ փառաբանենք մարդեղացեալ Փրկիչ մեր Տիրոջը այսօր եւ միշտ եւ յաւիտեան։ Շնորհք, սէր եւ խաղաղութիւն Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի եղիցին ընդ մեզ եւ ընդ ամենեսեան։ Ամէն։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Մենք էլ պատասխանենք Վեհափառ Հայրապետի ողջոյնին եւ ասենք. «Օրհնեալ է յայտնութիւնը եւ ծնունդը Քրիստոսի»։ Այժմ կը հնչի Հայր մեր շարականը։ Երգել եւ ասել.